Բարև ձեզ, ես Ռուզան Նիասյան եմ, ես ուրում եմ նոր դպրոց, այսօր ես ձեզ ցույց կտամ ոնց են դասեր ստուգում։ Մտնում ենք մեզ կահար։ Իջնում ենք ներքև, առաջին տողը։ Առաջին տողն ենք ընտրում։ Այստեղ արդեն մեյնն է, հիմա ես ձեզ ցույց կտամ ոնց ենք մտնում բլոկ։ Մտնում ենք նոր դպրոց, գտնում ենք բլոկներ, չենք սխում ուրանք, այստեղ երեք բարաբերում դասավանդում ենք ընտրում, սա ենք ընտրում։ Տես, այս դեղ կողքից կաղար ձեր աննգրնել և տեսենք ինչ դասեր եք դուք արել։ Ստես չուն այսօրվա համար այս քանը։